Միշտորդյունը ներկայացրու։ Ուրեմն միշտորդյունը ինձ թույլատրել ծանոթանալ դատանի որոշմանը։ Պարոն Մատիրյան, իրավունք չունեք դարանը։ Որոշումը թույլ տվեք ծանոթանալ։ Թույլ տվեք ծանոթանալ։ Թույլ տվեք, հարգելի՛ս, դուք իրավունք եք ունեցել։ Որոշումը տվեք ծանոթանալ։ Պարոն Մատիրյան, անդրադառնալ։ Ի սահմանափակել դատանի որոշումը ծանոթանալու ինձ իրավունքը։ Դիքորոշումը ես կհայտնեմ, անջատեք։ Թվեք ծանոթանալ։ Թվեք ծանոթանալ։ Որոշումը սկսել ծանոթանալ թույլատրել ծանոթանալ։ Ուրեմն ո՞նց է միած լրել։ Դուք ով եք, որ ինձ ասեք լրել։ Դուք ով եք, որ ինձ ասեք լրել։ Դուք ով եք, որ դուք ով եք ասեմ։ Ուզում եմ միջև խոզակությունը սկսելը, խնդրում եմ ով եք քրեական դատավարը։ Որոշումը պիտի տա ծանոթանալ։ Այս բանը ոչ չի տալի որոշում։ Հարգելի՛ս, ի՞նչ է ապավ։